Բարև Ֆակտոր TV հյուրը մամուլի ազգային ակումբի նախագահ Նայինե Մկրտչյանն է, բարև ձեզ, Տիկին Մկրտչյան, Հայոց Ցեղասպանության 110-րդ տարելիցը եւս մեկ առիթ էր անդրադառնալու եւ խոսելու Հայաստան-Թուրքիա հարաբերություններից եւ վերջին տարիներին այս հարաբերությունում կարելի ասել սառույցը շարժվել է, եթե նախկինում Հայաստանը եւ Անկարան իրար հետ խոսում էին, ասենք Մոսկվայի կամ Վաշինգտոնի միջոցով, ապա արդեն էկզոտիկայի ժանրից չի, երբ որ Հայաստանի պաշտոնյաները գնում են օրինակ Անտալիա դիվանագիտական ֆորումի մասնակցելու կամ թուրք բանագնաց Քլեչը ասում է օրինակ Հայաստանի սահմանադրության հարցը իր ներքին հարցն է, դրան ուշոտ կանդրադառնանք, ինչպես է գնահատում այս երկու պետությունների հարաբերությունների հեռանկարը։ Դեպս Հայաստան-Թուրքիա միջպետական հարաբերությունների կարգավորումը կարևոր է թե Հայաստանի եւ թե Թուրքիայի համար։ Իհարկե ջանքերը կարգավորելու այդ հարաբերությունները հայկական կողմից նոր չեն։ Դեռևս 1992 թվականին Հայաստանը առաջին անգամ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու համաձայնագիր ուղարկեց Անկարա, որը մնաց անպատասխան։ Այսինքն այս հետխորհրդային այս ողջ ժամանակահատվածում հարաբերությունները կարգավորելու փորձեր եղել են։ Բոլորս նաև, այո, հիշենք նաև 2009 թվականը Ցյուրիխյան արձանագրությունների այդպես ավելի հնչեղ ժամանակահատվածը եւ նոր ժամանակահատվածը։ Ինչու է դա պետք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը Թուրքիային, որտեղ ավելի հաճախ Հայաստանում շրջանառվում է այն պատումը, թե դա նախ եւ առաջ կամ Հայաստանին է պետք, ես նկատի ունեմ պետական քաղաքականության, պետական գաղափարախոսության տեսանկյունից, դա պետք է Թուրքիային հետեւյալ պատճառներով նախ եւ առաջ Թուրքիան կփորձի այդ հարաբերությունների հաստատմամբ ազատվել իր համոզմամբ անցյալի ծանր բեռից։ Երկրորդ, այս հարաբերությունների հաստատմամբ Թուրքիային Անկարան կարող է կարծել, ենթադրել, որ դրանով իսկ իր սահմանների Հայաստանի պահանջները իր տարածքային տարածքների հանդեպ դրանով կավարտվեն պահանջները վերջակետ կստանա։ Այսինքն կան բազմաթիվ այլ հանգամանքներ, որոնք նպաստում են Թուրքիային, որի համար հանգամանքներ, որոնք կարևոր են այդ հարաբերությունները հենց Անկարայի համար։ Հարաբերությունների կարգավորումը կարևոր է նաև իհարկե Հայաստանի համար եւ դա ոչ միայն կամ ոչ այնքան անվտանգության խնդիր է, ես կասեմ, թե ինչու ես չեմ համարում, որ այդ հարաբերությունների կարգավորումը ապահովելու է մեր անվտանգությունը, դա կարևոր է նախ եւ առաջ Հայաստանի ապաշրջափակման, հիշենք, որ 2003 թվականին Անկարան միակողմանի շրջափակման է ենթարկել Հայաստանը, կարևոր է նաև Հայաստանի կենսական հաղորդակցման ճանապարհների ապաշրջափակման համար եւ Հայաստանի մուտքը ավելի դեպի աշխարհ ավելի հնարավորություններ է մեծացնելու։ Միաժամանակ չմոռանանք, որ ըստ էության Անկարան եւ թուրքական քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ չի փոխվել։ Եւ ոչ միայն Հայաստանի, ընդհանրապես տարածաշրջանի։ Թուրքիան իդեմս Էրդողանի, Թուրքիայի ներկա նախագահի, որը բռնապետական, ակնհայտ բռնապետ է, ոչ միայն հակումներ ունի, Թուրքիան նաեւ այլ պետությունների, այլ երկրների տարածք ներխուժելու եւ այդ տարածքը զավթելու հավակնություններ ունի եւ դրսեւորում է ներխուժումը Սիրիա, Լիբիա, չմոռանանք նաեւ դեռևս Կիպրոսի հատվածի բռնազավթումը եւ այլն։ Այսինքն Թուրքիայի Անկարայի քաղաքականությունը անկախ նրանից ով է պետության գլուխը կամ ինչ կառավարման մոդել ունի, այդ քաղաքականությունը չի փոխվել։ Գնահատեք Տիկին Մկրտչյան, մենք շատ հաճախ գնում ենք բացարձակ երաշխիքների հետևից։ Այդ դուք ասացիք, ես համոզված եմ, այսպես բացարձակ անվտանգություն Հայաստանին չի բերի այդ հարաբերությունների կարգավորումը նշանակում է Հայաստանը պետք է այս կապերի, շփումների, հարաբերությունների միգուցե տնտեսական, այսպես նախագծերի, կոմունիկացիոն նախագծերի միջոցով փորձի ինչ-որ կառավարելիություն մտցնել, թեկուզ վտանգները նախապես կանխատեսելով դրանց ավելի շուտ պատրաստելով, այ բացարձակ չի լինի այդ անվտանգությունը, բայց հնարավոր է ինչ-որ կառավարելիություն մտցնել։
Այն քաղաքականությունը, որ այսօր իրականացնում է եւ որի համար պատասխանատու կամ բանագնաց է Նիկոլ Փաշինյանը նշանակել Ռուբեն Ռուբինյանին, որը չմոռանանք, նաեւ թուրքական համալսարանի քաղաքական հետազոտությունների կենտրոնում պաշտպանել հետազոտությունը իրականացել հասարակական կազմակերպությունների դերը Թուրքիայի ժողովրդավարական գործընթացում։ Այդ առումով պետք է ասել, որ այն քաղաքականությունը, որ իրականացնում է Նիկոլ Փաշինյանը, բավականին վտանգավոր է Հայաստանի համար, ոչ միայն այն պատճառով, որ Հայաստանը Ղարաբաղյան վերջին պատերազմից դուրս է եկել պարտված, այլ նաև այն պատճառով, որ այդ կեցվածքը, ոչ արժանապատիվ կեցվածքը, թապես միջազգային հարաբերություններում, ոչ միայն մարդկային հարաբերություններում, միջազգային հարաբերություններում արժանապատիվ կեցվածքը միշտ արհամարհանքի է արժանանում։ Եվ գիտեք ինչ, ես այստեղ կհիշեի այս Նիկոլ Փաշինյանի իրականացած Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորած քաղաքականության մեջ ես կհիշեի Միացյալ Նահանգների առաջին նախագահ Ջորջ Վաշինգտոնին, երբ Միացյալ Ամերիկան փորձում էր ազատվել Անգլիայի գաղութարալծից եւ այն ժամանակ նաեւ Ամերիկայի հակվածություն կար, նաեւ Ֆրանսիան շատ ավելի դրական էր տրամադրված եւ ջերմացում կար այդ հարաբերությունների։ Վաշինգտոնը այդտեղ արձանագրեց, որ ատելություն Անգլիայի նկատմամբ մեզ կարող է մղել չարթարացված ջերմ հարաբերությունների Ֆրանսիայի նկատմամբ։ Հիմա նույն վիճակն է այսպես Արցախյան պատերազմից հետո եւ նույնիսկ մարտնչող ռուսամետների պատրանքները հոդս ցնդեցին Ռուսաստանի առումով եւ պարզ դարձավ որ Ռուսաստանը ոչ միայն Հայաստանի ռազմավարական դաշնակիցը չէ, այլև խաղաղարար չէ եւ Միսկի խմբի անդամ լինելով նա նաեւ հարվածային զենք զինամթերք է մատակարարում Ադրբեջանին։ Հիմա Ռուսաստանի նկատմամբ այս ատելությունը, աճող ատելությունը Հայաստանի իշխանություններին, պաշտոնական Երևանին մղում է Թուրքիայի հետ չարթարացված ինչ ասեմ, պաղատակին աղերսագին հարաբերությունների հաստատմամբ։ Բայց Հայաստան իշխանությունը հատել է։ Իհարկե հատում է։ Առաջին փորձը հենց ցեղասպանության եւ հայոց պատմության վերարժևորման, այսպես ասած, փաշինյանական մոտեցումն է։ Տարբեր խոսույթներով նաեւ Հայաստանի պատմության դասագրքերից, հայոց պատմության դասագրքերի վերանայելու, պատմական Հայաստանը մոռանալու, ինչեւ անգամ Արցախյան շարժման էջը փակելու փաշինյանական ավելորդ են այդ մեսիջները, այսինքն սա դարձել է պետական գաղափարախոսություն եւ շատ վտանգավոր գաղափարախոսություն։ Այսինքն երբ դու քո հասարակության քո պետության հիմքում դնում ես պարտվողի ամեն ինչ ընդունելու ուժեղի առաջ ծնկաչոք լինելու պահվածքը վարքագիծը առավել եւս բարձրաստիճան պաշտոնական քաղաքականության մակարդակով սա շատ վտանգավոր է անարժանապատիվ Մկրտչյան դրա այն հակառակ երևույթը որ տեսնում ենք դրոշի այրումն է Թուրքիայի եւ Ադրբեջանի դա էլ մեկ այլ այսպես ասենք ծայրահեղություն է եկեք ընդունենք մեր պատմական էմոցիաները անփոխարինելի են եւ դրանք մերն են մեր ողբերգությունը դա մերն է եւ իրականում հայոց ցեղասպանությունը մեր հայերիս էթնիկ նկարագրի մաս է կազմում դրանից բաժանվել անհնար է, ինչպես էմոցիան եւ իրական քաղաքականությունը չխառնել իրար եւ էմոցիան այնպիսի ուժգնություն չհավաքի, որ ճնշի իրական քաղաքականության, որովհետև դա կարող է վտանգավոր լինել։ Էմոցիոնալ առումով ես ուզում եմ Արևմտյան Հայաստանը հետ բերել, բայց երբ որ էմոցիան եւ արդարությունը, էմոցիան եւ պետական հույզերը եւ պետական շահերը կարող են իհարկե իրար հետ հակադրվել։ Միաժամանակ պետք է հասկանանք, թե որն է մեր պետական շահը։ Դրոշների այրման հետ կապված շատ մեծ աղմուկ բարձրացավ։ Չեմ ասի, թե ես միշտ ողջորված եմ այդ փաստից, բայց այս առումով երկու բան եմ ամեն դեպքում ուզում հիշատակել դրոշի այրման հետ կապված, դարձյալ պետք է բերեմ Միացյալ Նահանգների օրինակը։ Երբ 1996-ին ես լրագրողական այցի շրջանակներում Միացյալ Նահանգներում Գերագույն դատարանում մի այսպիսի պատմություն ներկայացրեցի, որ մի քաղաքացի Ամերիկայի մի քաղաքացի սպիտակ տան առջև արել է Միացյալ Նահանգների դրոշը։ Պետական դրոշը, այդ դրոշը սրբություն է Միացյալ Նահանգների յուրաքանչյուր քաղաքացու համար եւ ամեն երրորդ ամերիկացու տան դրան առջև դրոշը ամրացված է։ Եվ Գերագույն դատարանը երկար, այդպես ասած, դատական իստերից դատաբարությունից հետո որոշում կայացրեց, որ դրանով մարդը իր բողոքի ձայն է արտահայտել Միացյալ Նահանգների քաղաքականության դեմ։ Այսինքն սա քաղաքական ակցիա է։
Եվ պատկերացրեք սա դրոշի մասին, մենք խոսում ենք մեր թշնամիների դրոշները արելու մասին։ Ես ավելացնեմ նաև, ես չտեսա այն վրդովմունքը, որով Նիկոլ Փաշինյանը արտահայտվեց, արձագանքեց այդ դրոշների այրման, ես չեմ տեսել, որ որևէ միջազգային ամբիոնից Նիկոլ Փաշինյանը նույն վրդովմունքով խոսեր այն մասին, որ Արցախի տարածքում Ադրբեջանը պաշտոնական Բաքվում հրահանգավորված ոչնչացնում է հայկական ժառանգությունը, հայկական հետքը, հայկական մշակութային հուշարձանները։ Ինչու բացարձակ համարժեք չի եղել պատասխանները եւ բացարձակ համարժեք չի եղել վրդովմունքը։ Ասել է թե երբ մենք արձանագրում ենք այդ փաստը, պետք է հասկանանք թե ինչ պետական քաղաքականություն իրականացվում։ Այսօրվա պետական քաղաքականությունը անցյալը շղթելու եւ մոռանալու քաղաքականությունը։ Այստեղ չենք կարող մենք հույզեր չդրսևորել, որովհետեւ սա ոչ միայն մեր գենետիկ հիշողություն է, ցեղասպանությունը, սա ոչ միայն մենք փոխանցում ենք սերնդեսերուն։ Նիկոլ Փաշինյանը առաջարկում է մեզ մոռանալ, որ մենք ունենք պատմական հայրենիք։ Սա հույզերի հետ բնավ կապ չունի, սա աղետաբեր քաղաքականության, գիտեք նրա քաղաքականությունը ես կասեի ընդհանրապես Փաշինյանի աշխարհայացքը շատ նեղ է եւ նա աշխարհակաղակական գիտելիքները խիստ կասկածահարույց են, այդ իսկ պատճառով երբ նա խոսում է եւ համադրում հակադրում ինչ որ բաներ պետք է միշտ կասկածել, որ այստեղ չկա Հայաստանի պետական շահը։ Ես կհասկանայի, եթե նա առաջ քաշել այսինքն կա պետական շահը այնպես, ինչպես նա է պատկերացնում։ Տիկին Մկրտչյան, իսկ եթե այսպես ամփոփելու լինենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կտորը, դուք եթե այսպես 4 քաղաքականության իմաստով դատենք, այս ներքին քաղաքական համատեքստերը Հայաստանի իշխանությունների քաղաքականություն, որի մասին դուք խոսեցիք, մեր պատմական եւ էմոցիոնալ վիճակը թեմայի առնչությամբ դրանք հասկանալ է, բայց եթե 4 արդյունքների տեսանկյունից նայենք, դուք տեսնում եք ինչ որ ընդհանուր ծրագրեր կամ շահեր, որոնք կարող են այս պետությունները իրացնել օրինակ կոմունիկացիաների հարցում։ Օրինակ մենք էլի երբեմն մարմինը սկսում է դղրդալ, հա, ընդհանուր շահ Թուրքիայի հետ ինչպես կարող է լինել, բայց եթե օրինակ Հայաստանը ստանա Սև ծովում օրինակ նավահանգստներից օգտվելու հնարավորություն, ինչու ոչ, կամ Թուրքիայի տարածքով դեպի Եվրոպա ապրանքներ արտահանելու ավելի լավ հնարավորություններ, ինչու ոչ, դե սա հայլացման տրամաբանությամբ երևի պետք է դիտարկել, Թուրքիան էլ Հայաստանի տարածքով դեպի կենտրոնական Ասիա եւ այլն։ Այ ինչ կարող եք ասել այս մասին։ Ես նորից եմ ասում, ես ոչ թե նոր եմ կողմը, այլ ես Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորմանը միշտ եմ կողմ եղել եւ ըստ էության հեռանկարում դա պետք է անպայման նկատի ունենալ Հայաստանի արտաքին քաղաքական գերակայությունները սահմանելիս։ Միաժամանակ հանուն այդ հարաբերությունների չպետք է ստորադասել մեր ազգային իղձերը, նպատակները, մեր պատմությունը եւ առաջնահերթ պետք է լինի պետական շահը։ Ինչը ես այսօր չեմ տեսնում։ Եվ դրա հետ կապված գիտեք, երբ մենք խոսում ենք Հայաստան-Թուրքիա ասա բավականին բարդ գործընթաց է, որտեղ Թուրքիան բարդ եւ անկանխատեսելի պետություն է։ Եվ այո, վտանգներով լի հղի պետություն է եւ լուրջ խնդիրներ ունի գրեթե բոլոր դրկիցների հետ։ Եվ այս առումով իհարկե ես կարող եմ նաև հիշել, քանի որ պատմությունը հիշեցինք, 1958 թվականին, երբ Դե Գոլը այդ ժամանակ վարչապետ էր, փորձում էր կարգավորել մեծ թշնամանքից հետո մեկդարյա թշնամություն գոյություն ուներ Ֆրանսիայի եւ Գերմանիայի միջեւ։ Գերմանիայի եւ Ֆրանսիա երկու համաշխարհային պատերազմի տարիներին բարիկադների տարբեր կողմերում են մարտնչել, պատերազմել միմյանց հետ, բայց Դե Գոլը գնաց դրան, որ պետք է կարգավորել այդ հարաբերությունները եւ այդ հարաբերությունները ընդ որում մեկուսացված Եվրոպայից եւ աշխարհից մերժված Գերմանիային նա ոչ թե ձեռք մեկնեց, դա արեց նաեւ հանուն հենց Ֆրանսիայի։ Եվ պատահական չէ, որ այս երկու պետությունները միշտ հավակնում են Եվրոպայի առաջնորդի դերի, ժամանակ առ ժամանակ փոխանցելով կարծես միմյանց այդ դերը։ Այո, այդ հարաբերությունները պետք է կարգավորել, բայց դա չպետք է լինի ինքնանպատակ։ Ես այդ տպավորություն ունեմ, որ պարզապես Նիկոլ Փաշինյանը Թուրքիայից անվտանգություն է կամ ուզում է չեզոքացնել նրա վտանգը, թուրքական գործոնը աճում է տարածաշրջանում եւ այդ վտանգը Նիկոլ Փաշինյանը չի կարող չեզոքացնել։ Չմոռանանք, որ Թուրքիան մշտապես Հայաստանի հետ իր հարաբերությունը կապել է երրորդ պետության հետ, Ադրբեջանի հետ։
Նա Հայաստանը շրջափակել է Ադրբեջանի պահանջով եւ այդ չի ապաշրջափակում նաեւ Ադրբեջանի պահանջով։ Ասել է թե այս հարաբերությունների մեջ կա նաև երրորդ կողմը Ադրբեջանը, որ նույնքան վտանգավոր է, որքան եւ Թուրքիան։ Ոչ միայն երրորդ կողմը, ես կասեի չորրորդ կողմը, հինգերորդ կողմը, վեցերորդ, յոթերորդ, ութերորդ, իններորդ։ Անշուշտ։ Այո, երբ սկսում եք տարածաշրջանային աշխարհաքաղաքականությունը վերլուծել, բազմաթիվ դերակատարներ են ի հայտ գալիս, հայտնի եւ անհայտ։ Տեսեք, դուք ասում եք Թուրքիայի դերակատարությունը մեծանում է, նշանակում է նաև վտանգավորությունն է մեծանում դրանով հանդերձ։ Ինչքան պետություններ փոքր հավակնություններ ունենում նվազ հավակնություններ, այնքան ավելի պակաս ագրեսիա եւ վտանգավորություն կարելի է ակնկալել, սա եւս մեկ պատճառ չի մի քիչ ավելի հաշվարկային տրամաբանությամբ առաջնորդվել։ Այդ դուք ասում եք Փաշինյանը փորձում է չեզոքացնել այդ Թուրքիայի վտանգը։ Ըստ ձեզ ինչ է պետք անել իրապես չեզոքացնելու։ Հնարավոր է մեզնից ինչ որ բան կախված է Տիկին Մկրտչյան, թե նրանք ունեն իրենց ծրագրերը եւ մենք էլ ինչ անենք, այնպես ոչ մի ազդեցություն։ Գիտեք, ես երբեք այն կարծիքին չեմ եղել, որ փոքր պետությունները դերակատարում չունեն։ Փոքր պետությունները կարող են հավակնությունները, եթե փոքր են, մեզանից էլ կարող է շատ բան կախվածներ, բայց նայած թե դու ինչ քաղաքական զինանոցով ես մտնում այդ հարաբերությունների կարգավորման, ընդհանրապես աշխարհաքաղաքականության ոլորտ։ Եթե դու անվերջ սպիտակ դրոշ ես ծածանում, իսկ դու շրջապատված ես մինչև ատամները զինված թշնամիները, որ ուշադրություն չի դարձնում այդ լաթի կտորին, ապա դու պետք է հասկանաս, որ քո զինանոցը պետք է փոխես։ Կլինի դա ցանկացած տիպի զինանոց։ Ընդ որում ես նկատի ունեմ նաև ռազմական զինանոցի մասին է խոսքը։ Թուրքական գործոնը այո աճում է տարածաշրջանում, Եվրոպայում ընդհանրապես է աճել եւ դրա մեղքը նախ եւ առաջ հավաքական արևմուտքինն է, որը անվերջ չզորացրեց թուրքական գործոնը եւ հիմա Թուրքիան շատ անգամ դարձել է իհարկե դա Եվրոպայի հիմնական առևտրային գործընկեր է։ Խնդիրը դարձել արևմուտքի համար։ Խնդիրը դարձել եւ նա ոչ միայն ստիպում է իր հետ հաշվի նստել, նաեւ անում է քայլեր, որը արևմուտքի այդ պահի քայլերին դեմ է։ Ենթադրենք նա իբր միջնորդ կամ այդպես ասած դեր է կատարում Ռուսաստան-Ուկրաինայի հետ։ Ռուսաստանի հանդեպ ցանկացած որևէ, այդպես ասած, դեպի Ռուսաստան քայլ արևմուտքը մերժում է, չէ՞, ցանկացած երկրի։ Թուրքիայի դա ներվում է։ Ահա այս քաղաքականության մեջ մտնել պարզապես քաղաքականապես ոտաբոբիկ շատ վտանգավոր է։ Իսկ Նիկոլ Փաշինյանը հենց այդպես էլ անում է։ Նա ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարում է դրական խոսույթ ձևավորելու մասին, կարծես թե խոսույթը փոխելու է աշխարհաքաղաքականություն։ Ներկա աշխարհը իրավունքի աշխարհ չէ։ Ցավոք դա դարձել է ուժի աշխարհ։ Ջունգլիների օրենքն։ Եվ նաև հիշենք Փաշինյանը շատ է չէ սիրում հիշատակել Խրիմյան հայրիկին, քննադատելով նրա թղթե շերեփի քաղաքականությունը, բայց թղթե շերեփով էլ մտել աշխարհաքաղաքականության մեջ, ընդհանրապես միջազգային հարաբերություններ։ Իսկ ինչ էր ասում Խրիմյան հայրիկը։ Չգիտես ինչու՞ էր դասագրքեր դա միշտ համում է եւ միայն թղթե շերեփի պատմությունը հիշվում, որ երբ նա Բերլինի կոնգրեսից վերադառնում էր, ասաց, որ այստեղ ես հասկացա Բերլինում, որ պետք է ունենաս իրավունք օգտվելու իրավունքից։ Իսկ այդ իրավունքը նվաճում են զենքով։ Այս տրամաբանությամբ Ադրբեջանի այդ հարաբերությունների վեկտորը դուք ինչպիսին եք տեսնում, որովհետև եթե էլի 4 փաստերից դատենք, կա աբսուրդային իրավիճակ, 17 համաձայնեցված դրույթներ խաղաղության համաձայնագրի եւ չստորագրում, որովհետեւ Ադրբեջանը ունի եւս լրացուցիչ պահանջներ եւ հայկական կողմի հաշվարկը այն էր, որ այդ վերջին երկու կետերին եւս համաձայնվելը միջազգային հայցերից հրաժարում պայմանագրի կնքումից հետո եւ ԵՄ դիտորդների սահմանից հեռացում պայմանագրի կնքումից հետո դրանք կարող են այսպես միջազգային ճնշման ալիքը թեքել դեպի Բաքու արդյոք այդպիսի բան տեղի ունեցավ կամ եթե ԱՄՆ այս վարչակազմը որոշի ակտիվանալ այսպես նրանք գնալու են Բաքվի դաշտում գտնվող գնդակի հետևից թե ամեն դեպքում կարող է այս մարտավարությունը չգործել, ինչ եք մտածում։ Ընդհանրապես միջազգային հարաբերությունները ներկայումս բավականին կարծրեն, անկանխատեսելի եւ վտանգավոր։ Ինչպես ասացի, այստեղ այս սկզբունքները, միջազգային իրավունքի սկզբունքները բացարձակ ոտնահարվում են։ Եվ ընդ որում ոտնահարումը շատ անգամ է միջազգային խոշոր դերակատարների կողմից եւ ինչպես ասացի իրավունքը արդեն անտեսված է։
Նման իրավիճակում, երբ նախ եւ առաջ այդ 17 կետերը համաձայնեցնելուց մենք պետք է տեղյակ լինենք։ Հասարակությունը պետք է իմանա, թե ինչ պայման Փաշինյան անվերջ ասում եմ, այդ մասին մենք միշտ խոսել ենք։ Եթե չկա այստեղ որևէ գաղտնիք, ապա հրապարակել։ Հիշենք Սյուրիխյան արձանագրությունը, ես մի օրինակ բերեմ, երբ 2009 թվին թուրքական թերթերից մեկը կարծեմ Սաբահը, պես ասած, բացահայտեց ճանապարհային քարտեզ, այնտեղ կետերից մեկն էր, որ Հայաստանը պետք է ճանաչի Կարծի պայմանագիրը։ Մենք չգիտենք դա ինչ վտանգներ էր պարունակում Հայաստանի համար։ Մենք չգիտենք այստեղ ինչ պայմանավորվածություններ կան։ Ինչ է պայմանավորվել Ադրբեջանի առայժմ հայանպաստ կամ Հայաստանի անվտանգություն ապահովող որևէ դրույթի մասին ես չեմ լսել։ Սա մեկ, երկրորդ Ադրբեջանը անվերջ պահանջները մեծացնում է։ Կարող ենք հիշել մի քանի անգամ թվարկենք միջազգային ատյաններից հայտերի հետ կանչումը Հայաստանի կողմից, Զանգեզուրի միջանցքը, Հայաստանի սահմանադրության փոփոխություն, ուղղակի միջամտություն Հայաստանի ներքաղաքական կյանքին, այսինքն այն սահմանները Ալիևը անվերջ մեծացնում է իր սահմանների, իր պահանջների աշխարհագրությունը։ Նա կարող է հասնել Լոռի, նա կարող է հասնել Երևան, մենք չգիտենք որտեղ է դա վերջակետ դրվում։ Դրա համար, եթե Նիկոլ Փաշինյանը, որ ղեկավարում է քաղաքացիական պայմանագիրը, թող քաղաքացիական մեկ պայմանագիր կնքվի հասարակության հետ, դնի հանրաքվեի այդ հարցը, բացահայտի այդ մանրամասները, դրույթները, թող հասարակությունը որոշի։ Ի վերջո սա նաև սահմանադրության Հայաստանի սահմանների փոփոխության հարցը, ըստ էության նա գնում է սա Հայաստանի սահմանների փոփոխության։ Սահմանադրության հանրաքվե կարող է լինել երևի։ Ես նկատի ունեմ խաղաղության պայմանագիրը։ Սահմանադրության հանրաքվեն այս պահին Նիկոլ Փաշինյանի ես որ միշտ կողմնակից եմ եղել, որ սահմանադրության հանրաքվե շատ վտանգավոր եմ համարում, որ Փաշինյանը գնա սահմանադրական հանրաքվեի, որովհետև այդ սահմանադրության հանրաքվեն ուղղակի կազմալուծելու է Հայաստանի պետության անկախ պետականությունը, ինքնիշխանությունը։ Երկրորդ հիմա կասեմ, երկրորդ հանգամանքը, որ վտանգավոր է այստեղ, նա անկախության հռչակագրի այդ որ մեր պետության ծննդյան առանցքն է, առանցքային փաստաթուղթ է, դա այսպես հուզական լիցք չէ, դա առանցքային փաստաթուղթ է, նա ուզում է դա նույնիսկ հղում տալը անկախության հռչակագրին հանել, վերանայել անկախության հռչակագիրը, դա ուզում է կառուցել մի այնպիսի պետություն, որտեղ մեր հայ ժողովուրդը զրկված է լինելու ընդհանրապես քաղաքական հեռանկարներից, նա դառնալու է տարածաշրջանի մի խեղճ ու կրակ կենվոր։ Եվ այդ իսկ պատճառով, այսինքն սահմանադրության հանրաքվեն լինելու է Ալիևի ցանկությունների արձանագրումը։ Բացի այդ, ես վստահ եմ, որ այդ խաղաղության համաձայնագիրը Ալիևը չի ստորագրի մինչև 2026 թվականի ընտրությունները, Հայաստանի խորհրդանի ընտրությունները, որովհետև նա լուրջ վախեր ունի, որ կարող է իշխանությունը փոխվել, իսկ ես հույս ունեմ, որ 26 թվին իշխանությունը կփոխվի Հայաստանում։ Իսկ Միացյալ Նահանգների հավանական ակտիվացում սպասում եք եւ ինչ ձևաչափով։ Կարծում եմ Միացյալ Նահանգները այս պահին իր համար բազմաթիվ մեծ խնդիրներ է ստեղծել եւ հաշվի առնելով Թրամփի վարչակազմի ընդհանրապես Թրամփի իրականացրած քաղաքականությունը, արտաքին քաղաքականություն, ներքին քաղաքականությունը եւ ընդհանրապես խոսույթը, նա արդեն հավակնությունները ունի նաեւ Կանադայի նկատմամբ։ Հավակնություն ընդամենը մի քանի օր առաջ նա պահանջ է դրել, որ Պանամայի Սուեզի ջրանցքով ամերիկյան նավերը անվճար երթևեկեն նաև քաղաքացիներ, այսինքն նա անընդհատ նոր պահանջներ է դնում աշխարհի առաջ, ընդ որում դնում է իմպերատիվ կերպով եւ այս իրավիճակում Վաշինգտոնի մուտքը տարածաշրջան, այսինքն մուտքը հարաբերական առումով, թե Վաշինգտոնը այստեղ հաստատված է։ Ես շատ մեծ չեմ համարում, որովհետեւ մեծ, այդպես ասած, հեռանկարներ այս պահին չեմ տեսնում, որովհետեւ նախ եւ առաջ այն պատճառով, որ թե Հայաստանի քաղաքականությունը անհստակ, իրարամերժ եւ թե Միացյալ Նահանգների։ Այսինքն այս ընդհանուր միջազգային հարաբերությունների այս հակասականությունը բավականին վտանգավոր է դարձրել նաեւ Հայաստանի իրավիճակը, բայց ամբողջ խնդիրն այն է, որ ցանկացած ճգնաժամ, բարդ իրավիճակ իր մեջ հնարավորություններ է պարունակում։ Հայաստանը կարող է այս աշխարհակաղակական թնջուկից, որ արկա է, նաև շահած դուրս գալ։
Պարզապես թե դու ինչ խնդիր ես դրել, որն է այն խնդիրը, որ դրել է Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության առջև, գոյատևումը շարունակելու խնդիրը։ Հայաստանը պիտի զարգանա, ոչ թե գոյատևի։ Ես կասեի, որ Հայաստանը ըստ էության կարող է նաև փոշիանալ։ Տիկին Մկրտչյան, ամփոփենք գլոբալ թիվ 1 թեմայով ռուս-ուկրաինական պատերազմի հավանական ավարտ Թրամփ-Զելենսկի հանդիպումից հետո Վատիկանում Թրամփը հայտարարել է, որ Զելենսկին պատրաստ է պես Ղրիմին հրաժեշտ տալ, հա։ Իրականում այսօր ռուսական զավթման ներքո է գտնվում Ուկրաինայի այդ տարածքը, բայց Ուկրաինան չի կարողացել ռազմական ուժով վերադարձնել այդ տարածքները։ Ըստ էության ստատուս քվո, նոր ստատուս քվո, սահմանագծի հիմնական պահպանություն, այսպես մեդիաներում եղած տարբեր հավանական կարգավորումներ կան, օրինակ Խերսոնի ինչ-որ մի մարզի, ինչ-որ մի տարածքից ռուսների հավանական դուրս գալ եւ այլն եվրոպական անվտանգային երաշխիքներ, դուք սպասում եք այստեղ լուծում, թե սա էլ կարող է վերածվել հայ-ադրբեջանական անվերջ թվացող կոնֆլիկտի։ Ընդամենը կարծեմ այսօր թե 3 կեր Պուտինը հայտարարեց, որ պատրաստ է առանց նախապայմանների բանակցությունների, բայց մենք գիտենք, սա հայ-թուրքական հարաբերությունները առանց նախապայմանների բանակցություններ են, որ միշտ եղել են, Թուրքիան միշտ պայմաններ է դնում, Պուտինը միշտ պայմաններ է դնում, իսկ մենք գիտենք նրա դրած պայմանները, ըստ էության դա բացարձակ Ուկրաինայի բռնազավթված, Ռուսաստանի կողմից բռնազավթված տարածքների իրավական կարգավորումներ, այո, կարգավիճակ Ռուսաստանի կազմում, չէ՞։ Այսինքն նա իր զավթիչ քաղաքականությանը ուզում է տալ արդեն միջազգային իրավունքի սահմաններում տեղավորել։ Ես ճիշտ ասած հնարավոր չեմ համարում, որ առաջիկայում այդ պատերազմը դադարի կամ կարող է ինչ-որ ժամանակ առ ժամանակ հրադադար, զինադադար հայտարարվել, բայց պետք է ասել, որ ինչպես նշեցի, Վաշինգտոնի դիրքորոշումն է անվերջ փոփոխում, այսինքն միայն հայտնին այն է, որ Թրամփն ուզում է դադարեցնել պատերազմը եւ արդեն նա համար դա պատվախնդրության է վերածվել, որ պետք է պատերազմը դադարեցնի։ Աշխարհի ոչ մի ժողովուրդ, առավել եւս կարծում եմ պատերազմից հույսված Ուկրաինայի նաև ռուս ժողովուրդը պատերազմ չի ուզում։ Այսինքն ժողովուրդների մակարդակով այո, այդ պատերազմը երկուս տեք կուզենան դադարեցնել։ Ի վերջո դրանից տուժում է նաև Եվրոպայի ժողովուրդը։ Միաժամանակ ես դրա հնարավորությունները շատ փոքր եմ համարում, բացի առանձին հրադադարներից, դրանք կարող են, եթե իհարկե դրանք լինեն խոր բանակցություններ, բազմակողմ բանակցություններ, ապա դա կարող են ինչ-ինչ լուծումներ թույլ տալ, բայց ես վստահ չեմ, որ Ուկրաինայի ժողովուրդը կհամաձայնվի Ղրիմը Ռուսաստանի կազմում թողնելու այդ հեռանկարին այդ գաղափարին, որովհետև նրանք դա ի վերջո բռնազավթումը արդարացնելու միջոց է։ Եվ կարծում եմ, որ Զելենսկին գուցե այս պահին շատ հուսահատ է եւ ուզում է իսկապես Միացյալ Նահանգների աջակցությունը արժանանալ, նաեւ վստահ լինելով թերևս, որ ցանկացած դեպքում Պուտինի պահանջները դրանով չեն ավարտում։ Բռնապետները նման են, ասենք մենք խոսեցինք 3 բռնապետի մասին՝ Էրդողան, Ալիև, Պուտին։ Նրանք բոլորն էլ նույն դեմքը ունեն տարբեր պետություններում եւ նույն վտանգն են ներկայացնում աշխարհի համար։ Այսինքն նրանց, այդպես ասած, հատկապես ներկա աշխարհում, երբ ուժով փոխվում են սահմանները, երբ ուժով են փոխվում, երբ աշխարհի քաղաքական քարտեզը կտրուկ փոփոխությունների է ենթարկվում, Պուտինը կհամաձայնվի միայն առավելագույնը ստանալու դեպքում։ Կիևը դրան պատրաստ չէ եւ վստահ եմ, որ Կիևը չի գնա այդ քայլին։ Այսինքն Ուկրաինայի ներքին գործերին նաև պահանջում է, արդեն պահանջներ կան փոխել սահմանադրությունը, հետո արդեն պահանջները մեծանում են հարաբերություններ։ Նոր նախագահ ընտրել։ Այո, նոր նախագահ փոխել սահմանադրությունը։ Պուտինի պահանջները շատ նման են իրար մեր արևելյան հարևանի հետ։ Գիտեք ինչ, այո, այսինքն նրանք առաջնորդվում են այն կանխադրույթով, որ հաղթողին չեն դատում, հաղթողին էլ են դատում։ Կապիտուլյացիա ես ենթարկվել, պետք է կատարես բոլոր բանը։ Բայց դեռ հայտնի չի թե ում է կապիտուլյացիա, այս պատերազմը, որը հյուծում է իհարկե, այս պատերազմը կարծում եմ դեռ կշարունակվի եւ ընդհանրապես այդ նման այնպես չի որ Հայաստանը խուսափեց կամ կարող է խուսափել նման, ասենք, եթե
ընդհանուր տիրույթում ծիրում դիտենք, Հայաստանն էլ մեծ հաշվով կարող է չխուսափել պատերազմից։ Եվ բայց պետք է չի կարելի հասարակության դիմադրողականությունը կոտրել, ջարդել։ Ընդհանրապես միջազգային հարաբերություններում երկու կարևոր բան կա ինձ համար, որ իմ կարծիքով խիստ վտանգավոր է այդ երկրի համար։ Առաջինը վախկոտությունն է եւ երկրորդը արկածախնդրությունը։ Ես կարծում եմ, որ ասենք վերադառնալով մեր երկիր, Նիկոլ Փաշինյանը եւ վախկոտ է եւ արկածախնդիր։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել ենք Նարինե Մկրտչյանին։